Շնորհակալություն, շնորհակալություն պարոն Միրզոյան, ես մի հարց կտամ, որը ուղղակիորեն ԵՄ-ի հետ հարաբերություններին չի առնչվում, բայց մեր արտաքին քաղաքականությանը և դիվանագիտական ծառայության էֆեկտիվությանը առնչվում, նաև հաշվի առնելով այսօրվա հենց ֆորմատը բյուջեի կատարողականի, տեսեք, մենք հաճախ շփվելով մեր դիվանագիտական ներկայացուցչությունների հետ ականատես ենք լինում երկար տարիներ, իհարկե դա նորություն չի, որ մերոնք շատ անհավասար պայմաններում են աշխատում մեր համար հիմնականում մարտահրավերներ ստեղծող երկրների դիվանագիտական ներկայացուցչությունների հետ, դիվանագիտների թվի պակասով, տարբեր երկրներում դիվանագիտական ներկայացուցչություններ չունենալու և հետևաբար այլ երկրերից սպասարկվելու միջոցով, և ես անձամբ, ենթադրում եմ նաև շատերը, կարևորում են, որ մենք այդ առումով առաջընթաց ունենանք, ու քանի որ հենց բյուջետային քննարկումներ են, և նաև գիտեմ, որ հիմա ՄԺԾԾ-ի, մյուս տարվա ՄԺԾԾ-ի և բյուջեի քննարկումներն են գնում, կուզենա իմանալ արդյոք մենք այդ առումով որևէ բարելավում նախատեսում ենք, նաև հաշվի առնելով, որ կարծես թե ունենք բավարար տնտեսական աճ և բավարար բյուջետային աճ կունենանք մյուս տարվա համար, և սրա հետ մեկտեղ կարծես թե տենց կողքից ոչ ուղղակիորեն, բայց նաև ինչ-որ չափով առնչվող հարց, մենք նաև ունենք դեսպանատներ տարբեր երկրներում, որոնք, երբ որ ես ինքս օրինակ հարց եմ տալիս, թե օրինակ ինչու այդ երկրում ունենք, հիմա անունները չտամ, այդ դեսպանատունը հաճախ չեմ կարողանում պատասխանել այդ հարցին, արդյոք նաև հաշվի առնելով ռեսուրսների սղությունը և այդ մարտահրավերները մենք չենք նախատեսում, ինչը իհարկե լավ չէ, բայց այն ու ամենայնիվ դրանք փոխարինել ավելի կարևոր երկրներում եղած դեսպանատներով, չեղած, այսինքն որպեսզի բացենք, շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Թորոսյան, և շնորհակալ եմ այն դիրքորոշման համար, որ արտացոլված է ըստ էության հարցում, անկեղծ ասած նախորդ քննարկման ժամանակ արտաքին հարաբերությունների հանձնաժողովում մենք ևս էականորեն շոշափեցինք այս թեմաները, այն իմաստով և այն մտքով, որ արտաքին գործերի նախարարության կողմից իրականացվող ծրագրերի ֆինանսավորումն է պետք ավելացնել, այդ թվում նաև աշխարհագրական ընդգրկումը, կադրային առումով պետք է կրկին ուշադրություն դարձնել, հավելյալ ֆինանսական բաներ միջոցներ հատկացնել, իհարկե ես միանշանակ կիսում եմ, և իհարկե մեր դիրքորոշումը բյուջեի պլանավորման ընթացքում, և ոչ միայն տարեկան բյուջեի, հերթական տարեկան, այլև միջնաժամկետ ծախսերի ծրագրավորման ընթացքում սա դրսևորվում է, այո, ցավոք սրտի, այո, մենք ոչ մրցակցային պայմաններում ենք որոշ դեպքերում, և շենքային պայմանների առումով, և տվյալ դիվանագիտական ներկայացուցչությունում աշխատող դիվանագետների, այսինքն այստեղից գործված և այլ մայրաքաղաքներից գործված դիվանագետների թվային համեմատության մեջ միշտ չի, որ մենք, այսինքն, հիմնականում շահող դուրս չենք գալիս, հիմնականում մեր, եթե այսպես իհարկե էական բացառություններով, բայց ես որպես կարողանում ասել, բազմաթիվ երկրներում մենք ներկայացված ենք մեկ գումարած մեկ դիվանագետով, այսինքն դեսպան գումարած մեկ դիվանագետ, իհարկե նրանց աշխատանքներին աջակցում են նաև տեղի վարչական աշխատակիցները, բայց հիմնական դիվանագիտական աշխատանքը մեր գործողված դիվանագետները պետք է անեն, սա ակնհայտորեն ոչ միշտ է բավարար, և այդպես էլ տվյալ երկրներում, մեծ մասում կարող եմ ասել, մնում են հորիզոններ, որոնք դեռևս հասանելի չեն կամ չեն նվաճվում, հա, այսինքն աշխատանք միշտ կանելու և մեծ ծավալով կանելու։ Սա նաև կուզեի իհարկե ասել, որ ոչ անպայմանորեն կամ ոչ միշտ է սա ֆինանսական հանգամանքներով պայմանավորված, նաև կադրային, որովհետև մենք եթե հիմա այսօր կարողանանք հնարավորություն ունենանք բոլոր երկրներ գործուղել մեկ գումարած 5 սխեմայով դիվանագետներ, կարող պարզվում, որ մենք այդքան որակավորված դիվանագետներ ոչ թե կարող, այլ կարող գլխանց ասել, որ չունենք, այս նպատակով մենք կադրային համալրում ենք անում և դիվանագիտական դպրոցից, որը լավ է, նորից գործում է և արդյունավետ, և իհարկե արտաքին մրցույթներ ենք հայտարարում, իմ պաշտոնավարման ընթացքում արդեն, եթե չեմ սխալվում, 3 արտաքին մրցույթ արեցինք, և 2 արտաքին մրցույթ արեցինք, 3-րդ պլանավորում ենք, և պետք է ասեմ, որ իհարկե դա բարդ գործընթաց է, ընդեղական գիտելիքներ են պետք, և ոչ բոլորն են խանդավառությամբ գուցե մասնակցում, բայց դե ջանքեր գործադրում ենք,
Բայց իհարկե նույն կադրայինը նաև ինքն էլ իր հերթին ֆինանսական պատճառներ կարող է ունենալ երկու առումով, այսինքն պետք է փող հատկացնել, որպեսզի հաստիկների թիվը մեծացվի, որպեսզի կարողանանք ավելի շատ կադրեր ընդգրկել, եւ նաեւ պետք է փող ավելացվի, որպեսզի այդ կադրերի համար ավելի գրավիչ դառնա աշխատանք արտաքին գործերի նախարարությունը։ Ես չեմ կարող ասել, որ կարող ենք պարծենալ այս առումով, բայց կարող եմ ասել, որ էական քայլեր ենք գործադրում այս ուղղությամբ, նաև առաջիկայում նախատեսում ենք, մենք քննարկում ենք արդեն վարչապետի կողմից առաջարկ է հնչել արտաքին գործերի նախարարության համակարգում կիրառել կամավոր ատեստավորման նույն մոտեցումը ընդհանուր, ոչ ամբողջովին նույն սխեման, ինչը որ կիրառվում է այլ ոլորտներում արդյունավետորեն, եւ այստեղ մեր դիվանագետները կնարություն կունենան ընդհանուր մինչեւ կրկնապատկել իրենց աշխատավարձերը, որը պիտի հերթական շարժառիթ լինի, եւ մենք հիմա աշխատում ենք այս ուղղությամբ։ Իհարկե չեմ կարող նաև չասել արդեն արվածի մասին, օրինակ ուղղակի դա նախորդ հաշվետու տարվան կվերաբերվի, մենք որոշակի փոխհատուցումների բարձրացում ենք, այական բարձրացում ենք արել արտասահման արտահերկրապետություններ գործողվող մեր դիվանագետների համար, այսինքն նաև հետաքրքիր զուգատիպությամբ նախորդ նիստին ես ավելի շատ ժամանակ հատկացրեցի այս կարգի հարցերին իմ զեկույցում, այդքան արձագանք չառաջացրեց լսենց, այս անգամ ճիշտ հակառակ եղավ, ես չխոսեցի այս հարցերի մասին, հարցերը այդպես տեղից սկսեցին։ Այդ եթե հետաքրում է հարց ասեմ, նաև գույքային, մինչև համակարգչային տեխնիկայի բաներով էական քայլեր ենք արել, նաև անշարժ գույքի վերանորոգման առումով, ասի երկար տարիներ հիմնանորոգումներ մեծ մասում չէր եղել, երկար տարիներ համակարգիչները չէին փոխվել, հիմա մեծ շարժ կա այս ուղղությամբ, սա էլ ռեսուրսների մրցակցային պայմանների մասին, որի մասին դուք խոսեք, բայց նաև շատ, ես կասեի, անսահման ծով անելիք դեռ կա, այսինքն ինչքան էլ անենք, պետք է արվի։ Մենք օրինակ կարծում եմ ձեզ կհետաքրքրի, մենք հիմա աշխատանքներ ենք տանում չարժի, որ գուցե որտեղ վերջնական չի բարձրացան, որ մայրաքաղաքներում, այս մի քանի մայրաքաղաքներում նաև մենք գուցե անշարժ գույք ձեռք բերենք, որպեսզի դա եւ հատկացնենք մեր դեսպանություններին մեծ հաշվով, նույնիսկ ոչ թե երկարաժամկետ, այլ միջնաժամկետ կտրվածքում որոշ երկրների պարագայում կարող պարզվի, որ այդպես ավելի շահեկան է, քան ամթատ վարձակալել է, եւ այսպես շարունակ, հուսամ չարաշահեցի ձեր համբերությունը։ Չէ, հակառակը, շնորհակալություն, այնուամենայնիվ կխնդրեմ ասեք, իհարկե այդ ամեն ինչ ինչ որ ասում եք ողջունել եք, կարծում եմ պետքա թափ հաղորդեն եւ նոր կադրերի եւ այո գրավչությունը բարձրացնելու, որովհետեւ գործողողների դեպքում իհարկե դա մի քիչ այլ է, և ըստ էության ավելի գրավիչ է, այնտեղ փոխհատուցման տարբեր մեխանիզմներ կան, տուն, երեխաների ուսում եւ այլն, բայց հակառակ պատկերն է Երևանում աշխատողների համար, եւ հաճախ գործողումից վերադարձն է շատ ծանր նստում մեր դիվանագիտների վրա, որտեվ գալիս են լրիվ այլ պայմաններ, չնայած որ հայկական իրականությունից էլ ըստ էության չպետք է կտրվեն, պետք է նաև ներծծված լինեն երկրում տեղի ունեցող գործերով եւ միշտ դրսում չլինեն, բայց այնուամենայնիվ նախատեսում ենք արդյոք դեսպանատների բացում երկրներում, որտեղ չունենք, այն մասով կխնդրեմ ձեր կարծիքը, արդյոք մեր բոլոր դեսպանատները բոլոր երկրներում, որտեղ որ կան, արդարացված է այնտեղ ունենալ դեսպանատներ, առանց երկրներ նշելու, որտեղ հասկանում ենք, թե ինչ նուրբ հարց է, և ես կարող եմ ասել, որ չգիտեմ, բյուջեն մենք ենք հաստատում, ճիշտ է դուք եք ներկայացնում կառավարության կողմից, ես կարծում եմ, որ պետք է մի քիչ համարձակ մտնենք այս թեմայի մեջ մյուս տարվա բյուջեի համատեքստում։ Շնորհակալություն։ Դե ինչ, պարոն Թորոսյան, ես միայն կարող եմ ուրախությամբ կիսել այն կապակցությամբ, որ արդեն երկրորդ հանձնաժողովում եմ զեկուցման հանդես գալի, և երկրորդ հանձնաժողովում կոնսենսուս կա այն մասին, որ մեր կողմից իրականացող ծրագրերի ֆինանսավորումը պետք է ավելացնել, սա հուսադրող է իհարկե։ Դիվանագետների ռոտացիայի մասով ուրեմն օրենքը սա կարգավորում է, չեն կարող միշտ դուրս լինել կամ միշտ ներսը, մեր դիվանագետները կարող են գործարկվել երկու տարի ժամկետով, և այս երկու տարին կարող է երկարացվել ևս մեկ տարով առավելագույնը, առանձին դեպքերում բացառության անհրաժեշտություն լինում է հավելյալ տվյալ անձին կարճաժամկետ, շատ ավելի կարճաժամկետով արդեն նորից բան անել, գործուղում անել, որպեսզի կոնկրետ որևէ առաջադրանք ավարտին հասցվի կամ սկսվի, և
Ներսում են կենտրոնական ապարատում ծառայող դիվանագետները, պարբերաբար լրատվություն են ստանում այն մասին, թե որտեղ են հաստիքները, որ հեռու, այսինքն առաջիկայում ազատվելու, և իրենք կարող են դիմել ընդհուպ մինչև 3 տեղ, որից հետո տարբեր չափանիշներով, հնարավորինս օբյեկտիվ, բայց ոչ բացարձակ օբյեկտիվ, այսինքն իհարկե միշտ ընտրությունը սուբյեկտիվ բան ունենում, այդպես ընտրություն է կատարում, փակվող դեսպանությունների մասով, ես էլի կկիսեի ձեր գնահատական այն մասին, որ գուցե մեկ երկրում մեր դեսպանությունները այն էֆեկտիվությամբ չեն գործում, որ ցանկալի կլիներ, բայց այս դեպքում խնդիրը թերևս երկու պարձեր կարանք բացատրենք, այդ երկրում անելիք չկա, այդ աստիճանի որպեսի ռեզիդենտ դեսպանություն պայենք, և գուցե աշխատանքներ ենպես չեն կազմակերպում, որ այդ երկրից կանվի են ինչ-որ կամ հարաբերությունը խորացվեն այնպես, ինչպես որ ցանկալի կլիներ, ես այս երկրորդն էլ չէի բացառի, հետևաբար լավարկման տեղ միշտ կա, կամ եթե ընդհանրապես չի գործ, այդպես չի լինում, որ ընդհանրապես չի գործում, բայց եթե նույնիսկ այդպես վերապորոշակի վերապահումը այդպես անվանենք, աշխատացնելու խնդիր կա ավելի, քան փակելու, դեսպանություն փակել այդքան լավ բան չի մեծ հաշվով էլի։ Նորի մասին, նորերը բացելու մասին մտածում ենք, նույնիսկ պայմանավորվածություններ ունենք, Ուրուգվայը առաջիկայում կունենանք, էլի այլ երկրներ կան, որտեղ ոչ պարտադրաբար և ոչ անհրաժեշտաբար, ոչ միշտ դեսպանություն կարող են դիվանագիտական գրասենյակ լինել, որը կգործի և հետագայում կարող է ասենք բարձրացվի աստիճանը, բայց մեր աշխարհագրությունը լայնացնելու լրջագույն պլաններ կան, մի մասը արտացոլված էր 22 թվականի բյուջեում, և ես հուսով եմ, որ այս առումով, այս ուղղությամբ մեր կատարողականը կհասցնենք 100%-ից, չնայած այդքան իրատեսական չի ընչում 100%-ը, բայց հուսով եմ, բազմաթիվ հանգամանքներից ելնելով, այդ թվում և այն ամենա ակնառու, որոնք կարող ենք ենթադրել։ Շնորհակալ։